Հայաստանի առաջին հանրապետության տոնը մայիս 28-ամբ հարավոր հաղթանակի այս տոնը նաև Մեծիդան Գիլիգյո Արամ առաջին Կաթողիկոսին անվանագոչության օրն է։ Օրվան պատարագիչն ու քարոզիչներով Անեսապեղա Սարդջյան, որ անդրադարձավ 28 մայիս 2018-ին հայ ժողովրդի մղած գոյաբայկարի անհրաժեշտության։ Սուրբ պատարագի ավարտին նախակայությամբ Արամ առաջին Կաթողիկոսի դեպի ունեցավ հոգեհանգստյան պաշտոն Սարդարաբադի Ղարաքինիսայի Պաշաբարանի և նույն թվականին այլ ժողադամարտներ նահատակված մարդիկներու հոգիներուն համար։ Եկեղեցական արարողության են ետք վեհարանի Թալիջի մէջ գործադրուեց ավքի արուեստական հայդակիրմը, որուն ընթացքին Վարանդ Վարդապետ Կորտմոսյան գարտած ուղերձուեց մայիս 28-ի մասին։ Հայր Սուրբը Ըսաւ, որ անկախութեամբ իբրեւ հայ ժողովուրդ եկանք կրկին անգամ պաստելու համայն աշխարհին թէ հայ եկեանքին գարչած ժողովուրդ է եւ կիդե վերաբրիլ վերագենթանանալ։ Իսկ Արամ առաջին վեհապարին ուղելով իր խոսքը հայր Վարանդ Ըսաւ 45 տարիներ առաջ դուք ուխտեցիք հավատարմությամբ ծառայել Աստուծո հայ եկեղեցու հայ ժողովրդին։ Հանցիսության ավարտին ներկաներուն իր հայրապետական պատգամը փոխանցեց Արամ առաջին Կաթողիկոս, որ առաջին հերթին կարևորությամբ շեշտեց, թե մայիս 28-ը սովորական տեպմը չէ և ոչ ալ պատմության մեջ ձեռք ծկված հաղթանակի նշումը։ Մայիս 28-ը ոգի մնե, որ իր մեջ կխտացնե մեր ժողովրդին հավաքական հավատքը, վճռագամությունը և հանցնարությունը, ի խնդիր հայրենիքի անկախության ու մեր ժողովրդի կերակույն արժեքներու գենսակորձման։ Աբաթը Բրևանկի երգչախումբը գդարեց ասկային հայրենասիրական երգեր և Սարդարաբադի հաղթերքը, որուն երգեցողությամբ մասնակցեցավ ժողովուրդը։ Մայիսյան հանցիսությունը ավարտեցավ Արամ առաջին Կաթողիկոսին բաղվանիչով և վեհապար հայրապետին շնորհավորություններով։